Խոսելու ժամանակը եկել է։ Վլադիմիր Պուտինի բացնամակը ուղված հայազգին։ Tarminfo.am-ը գրում է. Ռուսական իշխանամետ կարդինալ Տելեգրամյան ալիքի ձեռքի տակ է հայտնվել բացառիկ փաստաթուղթ, որում ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի նամակն է ուղված հայազգին, որը նա պատրաստվում է հրապարակել։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում այդ նամակի բովանդակությունը, Պուտինը գրել է. Ես տեսնում եւ հիանալի հասկանում եմ, թե ինչ է այժմ կատարվում Հայաստանի Հանրապետությունում։ Նախապես ասեմ, որ ՌԴ-ն տապես եղել է ՀՀ-ի կողքին կանգնած ու մենք բարձր են գնահատում մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունները։ ՌԴ-ի եւ անձամբ ինձ համար էական է, ինչ իրադարձություններ են տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Ղարաբաղում եղած պատերազմից հետո հայերը թե գոհունակության եւ թե դժգոհության խոսքերով հանդես եկան ՌԴ-ի հասցեին։ Շատերը համարում էին, որ ՌԴ-ն իրեն պահեց իսկական դաշնակցի պես ու ամեն հարցում փորձեց օգնել իր բարեկամ երկրին։ Շատերը արդարացնելով մեզ մեղադրեցին հենց Հայաստանի Հանրապետության իշխանությունների, որ նրանց վարած քաղաքականության հետևանքով մեզ չհաջողվեց էլ ավելի մեծ օգնություն ցուցաբերել։ Շատերն էլ վստահ են, որ ռազմավարական դաշնակիցը չի լինում ՌԴ-ի պես, որը դեն առավել շատ օգնության իմիտացիա ստեղծեց, քան թե իրապես աջակցեց։ Այդ անձիկ վստահ են նաև, որ հենց ՌԴ-ն կազմակերպեց տվյալ պատերազմը կամ գոնե աչք փակեց ու կանաչ լույս վառեց Ադրբեջանի առջև։ Երկու կարծիքները ու համոզմունքներն արդարացիորեն իրավունք ունեն լինելու և լսելի դառնալու, սակայն հայերը պետք է հիշեն շատ էական մի քանի հանգամանք։ Առաջին, ամեն դեպքում բացի այն, որ Հայաստանը հաղթեր, միևնույն է, կլինեին անձինք, ովքեր էլի կմեղադրեին մեզ։ Նույնիսկ եթե մեզ հաջողվեր կանգնեցնել կռիվը պատերազմը սկսվելուց ընդամենը օրեր անց, երբ ադրբեջանական կողմը արդեն իսկ հասցրել էր որոշ տարածքներ իր տիրապետության ներքո վերցնել, կարծում եմ, որ կլինեին անձինք, որ կասեին, թե ՌԴ-ն դիտմամբ կանգնեցրեց պատերազմը, որ թույլ չտա մեզ հետ վերցնել կորցրած տարածքները։ Եթե մենք ընդհանրապես չփորձեին կանգնեցնել կռիվը, նույն այդ մարդիկ կասեին, որ մեր դաշնակի տեսնելով, որ մենք օր-օրի թուլանում ենք, մատը մատին չտվեց ու չարեց քայլեր, որ վերջտա այս ամենին։ Միակ տարբերակը, որտեղ մենք կլինեինք անմեղ, դա ՀՀ-ի ջախջախիչ հաղթանակը կլիներ։ Բնականաբար կարելի հասկանալ այդ կարծիքը հայտնողներին, քանզի նրանք իրավունք ունեն այդպես կարծելու։ Նրանք մտածում են, որ ՌԴ-ն գերտերություն է, որ Ադրբեջանը ալիևը չէր կարող թռնել այդ գերտերության ղեկավարի գլխից, որ ՌԴ-ն կարող էր առավել շատ և հզոր զենքեր տալ, որի օգնությամբ և արդյունքում ՀՀ-ն կհաղթեր։ Այդ մարդիկ նաև համոզված են, որ նույնիսկ Թուրքիան չէր կարող խաղեր տար և օգտագործել իր կարողությունները տվյալ պատերազմում։ Հայերից շատերը ասում են, որ եթե դու գիտեիք ահաբեկիչների մասին, ապա ինչու նախապես ոչ մի քայլ չարեցիք, ինչու Նարիշկինի զեկույցներից հետո զորք չմցրիք տվյալ ահաբեկիչներին վերացնելու համար։ Չէ՞ որ ամբողջ աշխարհն էր խոսում դրանց առկայության մասին։ Այս մասով առայժմ ոչ մի բան չեմ կարող ասել, սակայն պետք է նկատենք, որ ՌԴ-ից զատ ուրիշ ոչ մի գերտերություն չկանգնեց ՀՀ-ի կողքին։ Անշուշտ կարելի է ասել, որ հենց մենք թույլ չտվեցինք խառնվել կամ Թուրքիան իր դերը ունեցավ։ Ես գիտեմ, որ հայազգի մեծամասնություն ուզում է բարեկամ մնալ մեզ հետ, որ հայերի մեծ մասը թերևս կուրորեն վստահում է մեզ։ Դա եւ լավ է, եւ վատ։ Անշուշտ հաճելի է, երբ քեզ այդքան սիրում եւ վստահում են, բայց մյուս կողմից դա թույլատրում է զգոնությունը ու չի խթանում էլ ավելի շատ աջակցություն ցույց տալու։ Ես պետք է ասեմ նաեւ, որ ՀՀ-ն եւս օգնում է ՌԴ-ին, մենք եւս կախում ունենք ՀՀ-ից, ու եթե մի օր մեր հարաբերությունները վատանան, ապա դա շատ մեծ կորուստ կլինի մեզ համար։ Այսօր մեր զորքերը կանգնած են ԼՂ-ում։ Շատերն ասում են, որ այս պատերազմը հենց սրա մասին էր, որ մենք մեր սահմանապահներին տանեինք այնտեղ։ Ամեն դեպքում ասեմ, շատ կարևոր մեկ այլ բան. մեղադրել կարող եք ինչքան ցանկանաք, բայց ինչներին մեղադրելուց առաջ մի բան նայեք հայելու մեջ ու անկեղծ խոստովանեք։ Պատրաստ եք արդյոք մինչև կյանքի վերջ պայքարել ձեր երկրի համար։ Պատրաստ եք արդյոք այնպիսի ղեկավարներ ընտրել, որ մի քանի տարի չփոշմանեք։ Վերջին 30 տարում ՀՀ-ում անընդհատ ցնցումներ են, իսկ ինչն է դրա հիմնական պատճառը։ Օտար երկրները ինչքան էլ փորձեն խառնվել ու ապակայունացնել իրավիճակը երկրի ներսում, եթե դուք համախմբված եք ու ուզում եք տեսնել ձեր երկիրը հզոր և դրա համար անում եք ամեն բան, ապա ոչ մի երկրի ծառայություններին չի հաջողվի քանդել պետությունը։ Սակայն դրա համար նախ պետք է ինքներդ ձեզ հաշիվ տաք, ամեն ինչ ծանրութ հետև անեք և կերտեք ձեր հզոր պետությունը։